Բարև ձեզ, Նյու Արմենիայի տաղավարում այսօր զրուցելու ենք հայ կառուցողական կուսակցության նախագահ Անդրեաս Ֆուկասյանի հետ, ես հիշեցնեմ, մեր եթերին հետևելու համար բաժանորդագրվեք Նյու Արմենիայի Facebook էջին ու YouTube-յան ալիքին։ Բարև ձեզ, պարոն Ֆուկասյան, շնորհակալություն մեր ժամանակին։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Ֆուկասյան, արդեն լրացավ մեկ տարին Ռուսաստանը օրինակ արևմուտքը նույնպես պատրաստ է երկարատև պատերազմի, մյուս կողմից մենք իմացանք, որ հնարավոր է ըստ որոշ տեղեկությունների տարածքային ամբողջականության սկզբունքի հիման վրա խաղաղության պլանով Մոսկվա մեկնի Չինաստանի ղեկավարը, ինչ զարգացումներ կարող են տեղի ունենալ, ինչ են ցույց տալիս այս մեկ տարվա գործընթացները։ Վլադիմիր Պուտինի ռեժիմի պլանը զավթել Ուկրաինան տապալվեց։ Եվ հիմա Ռուսաստանը կհամարի հաղթանակ հրադադարի կնքում եղած դիրքերով։ Նրա համար Չինաստանը հանդես է գալիս դիվանագիտական նախաձեռնությամբ, որի էությունը կայանում է դրանում, որ եկեք կրակը դադարեցնենք, այս շփման գիծը ֆիքսենք, և ինչպես որ Հյուսիսային Կորեա, Հարավային Կորեա 1000 տարի այսպես մնա, դա Ռուսաստանի Դաշնության հաղթանակն է։ Բնականաբար այս պլան B, այսպես ասած, մաքսիմումը արդեն անհասանելի է, բայց գոնե մինիմումը։ Բայց գտնվում է տիրույթում, որը որ Պուտինը իր ռեժիմը գնահատում է որպես արդյունք։ Ինչ որ տարածքներ անեքսիայի ենթարկեցինք, դա արդյունք է։ Ես մի դետալ եմ ուզում շեշտել։ Բոլոր խոսակցությունները, որ Ռուսաստանը կայսրություն է, կայսրական, ես դա լուրջ չեմ ընդունում։ Ռուսաստանի արտաքին քաղաքականությունը պայմանավորված է Պատրուշով, Պուտին, այդ քրեական կազմակերպված խմբի շահերով, արտաքին ոլորտում իրենք դրել են նպատակ հասնել ինչ-որ խնդիրներին ու պարզ է վերականգնել խորհրդային միությունը, միութենական պայմանագրի կնքումը Ուկրաինայի հետ, Հայաստանի հետ, Ադրբեջանի հետ, հետագայում Միջին Ասիայի հանրապետությունների հետ, դա Նովագարյովայի, Գորբաչովի պլանն էր, կոնֆեդերատիվ պետություն ստեղծել, Խորհրդային Միության, Խորհրդային Միությունը ֆեդերատիվ պետություն էր Խորհրդային Միության հիմքի վրա։ Եվ դրանով կերակրել ռուսական, ռուս հասարակությունը, որ տեսեք հաջողություններ կան, որտեղ երկրի ներսում վաղուց արդեն հաջողություններ չկան։ Սա է իմ կարծիքով շարժառիթը եղել։ Տեսնում ենք, որ այդ քաղաքական պլանը ձախողվեց, ընդ որում ձախողվեց ոչ թե արևմուտքի պատճառով, այլ որովհետև Ռուսաստանը շատ-շատ ավելի թույլ է, քան ինքը իր ռեսուրսները գնահատում է։ Եվ այդ մյուս նարատիվը, որ Ռուսաստանը պայքարում է ՆԱՏՕ-ի հետ, Ռուսաստանը ՆԱՏՕ-ի հետ դեռ չի ռազմական դաշտում հանդիպել, ինքը ռազմական դաշտում պայքարում է Ուկրաինայի հետ, եվրոպական պետությունները ԱՄՆ-ն, ՆԱՏՕ-ն օժանդակում են, բայց իրենք անմիջական պատերազմի մեջ չեն։ Մենք տեսանք ռուսական բանակի ըստ էության տապալումը այս տարի, և հասկանալի է, որ ռուսական բանակը առհասարակ մրցունակ չի ՆԱՏՕ-ի դեմ։ Եթե Ուկրաինան, որը որ 18-րդ տեղն է բանակի հզորությամբ աշխարհում, Ռուսաստանը չի կարող հաղթել, ուրեմն գերագնահատված էր իր ռազմական կարողությունները առհասարակ։ Այսօր Ռուսաստանի համար իսկապես հաղթանակը դա պարզապես հրադադարի կնքումն է, այս գծով, շփման գծով, որը կա, ոչ ոքի կլինի, եթե Ուկրաինային հաջողվի հետ վերադառնալ անցյալ տարվա դրությանը,
Da, ես պայմանականորեն կհամարեմ ոչ ոքի. Դա կնշանակի, որ մեծ ռեսուրսների կորուստ եղավ, բայց ռեժիմը, Պուտինյան ռեժիմը, իր ժողովրդին չի կարողանա ցույց տալ, որ ինչ-որ մի արդյունք եղավ. Նրանք ստիպած կներկայացնեն դա որպես, որ արդյունքը նա է, որ Ուկրաինան ՆԱՏՕ անդամ չի դառնա. Մենք թույլ չտեսակ, մենք թույլ չտվեցինք Ուկրաինային դառնալ ՆԱՏՕ-ի անդամ։ Պարտությունը Ռուսաստանի համար իհարկե դա, եթե ուկրաինական զորքերը ի վիճակի լինեն հասնել 91 թվականի սահմաններին, ինչը հավանաբար ավելի երկար ժամանակ կպահանջի, նման պայմաններով հրադադարը Ռուսաստանի համար, ավելի ճիշտ նորից եմ հեշտադնում, Պուտինյան ռեժիմի համար կլինի պարտություն։ Եվ այսօր եվրոպական պետությունները, երբ որ ասում են, մենք ուզում ենք, որ Ռուսաստանը պարտվի, ենթադրենք Մակրոնը Նիկոլ Փաշինյանի ներկայությամբ ասում է, մենք ուզում ենք, որ Ռուսաստանը պարտվի, դու ինչ ես ուզում։ Եվ Նիկոլ Փաշինյանը չի կարող արտասանել, որ ինքն էլ է ուզում, որ Ռուսաստանը պարտվի, չի կարող նման բան ուզենալ։ Հայաստանը չի ուզում, որ Ռուսաստանը պարտվի։ Այսօր Հայաստանի իշխող ուժը դպիսի ցանկություն չունի, ընդհակառակը հույս ունի, որ չի պարտվի, որովհետև Պուտինյան ռեժիմի պարտությունը, ինչպես Լուկաշենկոն ասեց, բոլորիս համար, ինքը նկատի ուներ այդ ՀԱՊԿ անդամ պետությունների ղեկավարներին, պլատակների տակ մնալու հետևանք ունի, այսինքն ոչ ոք, նաև դու Նիկոլ ջան, որ չափազանց ժողովրդավար ես, չես փրկվի։ Սա էր Լուկաշենկոյի ասացը, լսեցինք մի քանի ամիս առաջ։ Այսինքն այս դասավորությունն է այսօր, Ուկրաինան ստանում է զենք այս տարի մարտական գործողությունները ապահովելու համար, դա տանկեր են, զրահամեքենաներ են, հրետանի է, արկեր են, անհրաժեշտ և այլն, Ռուսաստանը իր պահեսներից է օգտագործում եղած զենքը, իրենք ըստ էության ոչնչացնում են միմյանց ռազմական ռեսուրսները, ԱՄՆ-ն նայում է առաջ, հասկանում է, որ 24 թվականին Ռուսաստանի կարողությունը մարտական գործողություններ շարունակելու կախված կլինի Չինաստանից, և դրա համար նախազգուշացնում է Չինաստանին, որ իրենք զսպվածություն ցուցաբերեն այս հարցում։ Եվ ևս մի դետալ պետք է հասկանալ, որ ԱՄՆ-ի նպատակները, Ուկրաինայի նպատակները չեն համակրում, ինչպես և Եվրոմիության և Ուկրաինայի նպատակները չեն համընկնում, հլը Հայաստանին կասնենք։ Այն ՄՆ-ի նպատակն է բերել Ռուսաստանը այնպիսի վիճակի, որ Ռուսաստանը համաձայնվի միջուկային զենքի կրճատմանը և ոչնչացմանը։ Եվրոմիության նպատակն է Ռուսաստանի հետ հասնել այնպիսի իրավիճակի, որ այլևս Ռուսաստանը սպառնալիք չլինի, այսինքն այնտեղ ժողովրդավարական կարգ հաստատվի։ Պետք է այս կարևոր առանձնահատկությունները տեսնել, որ ԱՄՆ-ի համար միջուկային զենքը ավելի կարևոր է, քան Ռուսաստանում քաղաքական ռեժիմը, իսկ եվրոպացիների համար անմիջական է այդ քաղաքական ռեժիմը, որը որ հիմա կա, վնաս է պատճառում իրենց, և իրենք երկրորդ անգամ չեն ուզենա նորից այս բոլոր խնդիրները ունենալ։ Դրա համար և 23 թվականը կարևոր է նրանով, որ արդյոք Վլադիմիր Պուտինը ուշ կգտնի առաջադրվել, թե Ռուսաստանում կգնան իշխանապողության ճանապարհով, դա զգալիորեն կախված է իհարկե ռազմադաշտում իրավիճակից։ Պան Ուկաշյան, եթե անդրադառնանք մեր խնդիրներին, ԱՄՆ-ն ազդարարեց Երևանի և Բաքվի միջև շուտով կայանալիք բանակցությունների մասին, սա մենք որքան հասկանում ենք Մյունխենում ձեռք բերված համաձայնությունների շարունակությունն է։ Մյուս կողմից ռուսական կողմն է, այսպես կարծես, պատրաստակամություն հայտնում ինչ-որ միջնորդի դեր ստանձնելու, արդյոք այն իրավիճակն է, որ Արևմուտք Ռուսաստան
այդ հակադրության մեջ է նորից հայտնվում Հայաստանը, ինչ ընդհանրապես եւ ինչ ցույց տվեց Մյունխենյան այդ համաժողովը։ Ալիևը գնաց Մյունխեն, որովհետեւ իր շահագրգռվածությունը կայանում էր նրանում, որ լինել Մյունխենում պարզապես։ Դրանով Ալիևի գլխավոր խնդիրն է ամրագրել, որ Ադրբեջանի հարձակումը Արցախի դեմ եղել է օրինական գործողություն, եւ միջազգային հանրությունը դա ընդունում է եւ մեղադրանք Ալիևին չի ներկայացնում։ Իսկ դրա համար շատ կարեւոր է այդպիսի հարթակներում լինել։ Օրինակ Վլադիմիր Պուտինը կուզենար գնալ Մյունխեն, բայց իրեն չհրավիրեցին, չէ՞։ Իսկ Ալիևը օգտագործեց այս իրավիճակը, որ ԱՄՆ-ն հետաքրքրված է ռուսական զորքերի դուրսբերումը Արցախից իրականացնել, եւ տանկի պես, այսպես ասած, քշում է, հասկանում է, որ այստեղ ինքը զիջում է անում Ալիևի Մյունխեն գալը, դա հայերի հաշվին զիջումն է, եւ հայերի համար իսկապես վիճակը քրոնիկ բնույթ է կրում, որ մեր հաշվին են բոլորը Ադրբեջանին, ինչ որ մեր շահերի հաշվին, մեր իմիջի հաշվին բաներ մատուցում, առաջարկներ անում, եւ Ադրբեջանին հաջողվեց լինել այդ դիրքում, որ իր նշանակությունը ավելի կարևոր է, քան Հայաստանը։ Իշնորհիվ մեր սրտի վարչապետին, մեր թագավորին, Հայաստանի արտաքին քաղաքականությունը վերջին տարիների այնպիսին էր, որ Հայաստանից ոչ մի բան կախված չէ։ Իսկ եթե կախված չէ, բնականաբար Ադրբեջանը ավելի կարևոր է։ Եվ Ալիև այդ արդեն այդտեղ շահեց, հենց ներկա լինելու փաստով։ Բնականաբար, երբ որ Ալիևը զրպարտում էր Հայաստանը, նախկին պատմությունը, հորինված պատմությունը ներկայացնելով, խնդիր ունենալով իր հոր կատարած հանցանքները սրբագրել, մեր սրտի վարչապետը եւ թագավորը սուսփուս լուր կողքը նստած էր եւ չէր արարքում, որովհետեւ դա էլ այսօր Հայաստանի ղեկավարի գործառույթներից մեկն է, սպասարկել Իլխամ Ալիևի լեգիտիմացման, լեգալիզացման, այդ գործընթացը ծառայել այդ խնդրին բոլոր այսպիսի միջազգային հարթակներում։ Կունենա շարունակություն բանակցային, թե չէ, այս դրությունը կախված է ԱՄՆ-ից եւ Ալիևից եւ Պուտինից ավելի շատ, քան թե մեր թագավորից։ Բովանդակությունը ո՞րն է, պարոն Ղուկասյան, այս պրոցեսի, ինչ ընդհանուր եթե ձևակերպենք։ Դե 2008 թվականին Ադրբեջանը բանաձև բերեց ՄԱԿ եւ գլխավոր վեղաժողովը քվեարկեց, քվեարկություն եղավ, բանաձևի էությունը հետեւալն էր. կողմ եք թե դեմ, որպեսզի Ադրբեջանի ինքնիշխանությունը հաստատվի Արցախի նկատմամբ։ 36 պետություն բացի Ադրբեջանից քվեարկեցին կողմ։ Դա իսլամական պետություններն են, դա Ուկրաինան էր, մեր Գուամ պետությունների, Վրաստանի, Մոլդովայի հետ միասին, դա Սերբիան էր, Թուրքիան բնականաբար այդ իսլամական պետությունների շարքում։ Մի խոսքով այս պետությունները կողմ են։ 10 պետություն, 9 պետություն բացի Հայաստանից դեմ էին, համանախագահող պետությունները եւ եւս մի քանի պետություն։ Իրանը կարծեմ թե չզոք մնաց այդ քվեարկությունը։ 20 թվականին Ադրբեջանի ինքնիշխանությունը Արցախի նկատմամբ միացան եւս երկու պետություն՝ դա Ռուսաստանի Դաշնությունն էր եւ Հայաստանը։ Ընդ որում Ռուսաստանի Դաշնության ղեկավարությունը հղում է անում Հայաստանի ղեկավարության վրա եւ ասում է, քանի որ Հայաստանի ղեկավարությունը ընդունեց այդ որոշումը, այդ դիրքորոշումը, մենք էլ այսպես հարգելով այդ մարդկանց, ձեր սրտի վարչապետի որոշումները եւ ձեր թագավորին եւ այլն, մենք էլ ենք ստիպված համարում, որ այո,
Արաբաղը դա Ադրբեջանը եւ վերջ։ Եվ այստեղ հիմա այս իրավիճակն է, որ չար Ֆրանսիան համաձայն չի, որ Արաբաղը դա Ադրբեջանը եւ վերջ։ ԱՄՆ-ն հասկանալի չէ ինչ է անում։ Ինձ հասկանալի չէ։ Կա տեսակետ, որ արևմտյան ֆորմատը հենց ենթադրում է այն, որ Արցախը պետք է մնա Ադրբեջանի կազմում։ Պետք է լինի Ադրբեջանի կազմում։ Այդ տեսակետը իմ կարծիքով քարոզչական բնույթ է կրում եւ անհրաժեշտ է բացադրել, հիմնավորել, ինչ որ կերպ փորձել այսպես բանտիկներով լավացնել այս դգետ պատկերը, որ մեր սրտի վարչապետը անցել է թշնամու կողմ։ Ոնց կուղարկես դա, էլի, ինչ որ չէ, պիտի զարդարես, բանը, եվրոպացիներն են, սաղ աշխարհն է, բոլորը ճանաչել են Ադրբեջանի, չգիտեմ ինչը, տարածքային այդ բան եւ այլն, ինչ որ sense բաներով պիտի կուղարկես պարս, այսպես ըստ իս կոռուպցիոն բնույթ կրող ճշմարտությունը։ Բայց իրականում Եվրոմիությունը, Եվրոխորհրդարանը 55 ձայներով կողմ 5 ձեռնպա հանձնաժողովում, արտակին իրենց գործերի հանձնաժողովում հաստատեց նախագիծը Եվրոխորհրդարանի, որը որ պիտի քվեարկվի մոտակա ժամանակ Հայաստանի վերաբերող քաղաքականության հետ կապված, եւ այնտեղ ես օրինակ տեսա, որ Եվրոմիությունը, ինչպես եւ նախկինում, այդպես էլ եւ հիմա գտնում է, որ Արցախի կարգավիճակը պետք է որոշվի, Արցախի խնդիրը պետք է կարգավորվի Մինսկի խմբի հիմնական սկզբունքների վրա, այսինքն Հելսինկյան ավարտական ակտի եւ Մինսկի խմբի 2009 թվականի հիմնական սկզբունքների վրա, որոնք են այդ հիմնական սկզբունքները։ Ժամանակավոր կարգավիճակ, մինչեւ որ Արցախը, ժողովուրդը Արցախի կորոշի վերջնական կարգավիճակը, ռազմական միջազգային խաղարար օպերացիա, որը անվտանգությունը կապահովի հարակից շրջաներում միջազգային զորքերի տեղակայումը, Միջանսկը, որը որ պետք է գործի, եւ փախստականների վերադարձ, չէ՞, վեց սկզբունքներ, բոլորը ասացի, թե ինչ որ բան մռոսա կարգավիճակը ժամանակավոր հանրակվեն, ու ավելի ճիշտ ամենակարևորը հանրակվեով պիտի որոշվի կարգավիճակը, դրա համար որոշ ժամանակավոր անցումային ժամանակահատված պետք է լինի, դրա համար անվտանգության երաշխիքներ պիտի լինեն, դրա համար Միջանսկը պիտի ազատ գործի, որ հումանիտար բան չլինի, աղետ չլինի, պայմաններ պիտի ստեղծեն, որպեսզի փախստականները վերադառնան, եւ ընդ էլ ինչ որ մի դրույթ կար, հա, եւ հայկական ուժերը պետք է դուրս գան այդ Արցախի հարակից տարածքներին, այդտեղ տեղակայվեն միջազգային ուժերը, այսինքն այս վեց կետերը շարունակում են Եվրոմիության համար մնալ աղաղ կարգավորման պլատֆորմ։ Հիմա ձեր ասածը եւ դա ինչպես համադրել, նո ավելի ճիշտ այդ մարդկանց կարծիքը, որ ասում են Եվրոմիությունը որոշել է միանալ այն Ռուսաստանի եւ Հայաստանի օրինակով, որոշել է ճանաչել Ադրբեջանի ինքնիշխանությունը Արցախի նկատմամբ։ Որքանով է դա այդպես, եթե այդ բանաձևը, ինչպես նախագծում գրված է, հաստատվի, դա նշանակում է, որ 27 պետությունները Եվրոմիության հակառակը համարում են, որ կարգավիճակը Արցախի, Արցախը վիճելի տարածք է եւ իր կարգավիճակը պետք է որոշի հենց այնտեղ ապրող ժողովուրդը։ Պարոն Ուկասյան, մենք տեսանք, որ Մյունխենում Ալիևը կարծես ընդունեց այսպես Արցախի ժողովրդի հետ ուղիղ բանակցելու հնարավորությունը։ Միաժամանակ դրվում էր կարծես նախապայման Ռուբեն Վարդանյանի հարցը։ Մենք երեք տեսանք, որ Ռուբեն Վարդանյանը հեռացվեց, հա, պետնախարարի պաշտոնից Արցախի, ու կուզեմ անդրադառնանք այս զարգացմանը։ Ալիևը այդ հարցը դրել, որ հեռացնեն։ Ամեն դեպքում ադրբեջանական կողմը ասաց, չեմ բանակցի։ Ասաց, ես գողական տղա եմ, հանցավոր, սաղ աշխարհը հայտնի է
BBC-ի բաները, բացահայտումները, իմ փողերի լվացման բան, Ռուբեն Վարդանյանը ոչ պակաս հայտնի գործիչ է, հարգարժան էլի, այդ Սկոլկովո բան եւ այլն այնտեղ թալանած բան եւ այլն Հայաստան եկած, այսինքն այդ շրջանակներում հավասարազոր կերպարա հողական, այսպես ասած, հանցավոր աշխարհում, եւ ես իր հետ չեմ բանակցի, ինքը Հարաբաղցի չի, սա էր իր բանը ասած, ում չէր ասել իրեն գործիցան։ Հերացումը ինչ էր նշանակում նրա։ Հերացումը այդ ինձ թվում է Արցախում օգտվեցին այդ վիճակից, որ հերացնեն եւ այլն։ Գյալմա էր Ռուբեն Վարդանյանը Արցախում, գյալմաներին Արցախում չեն սիրում, չէ՞։ Ժաննա Գալստյանը բացահայտեց, չէ՞, այդ բանը։ Իսկ միգուցե համաձայնացած քայլեր միջանցքը բացելու համար, թե այսինքն որ ինչ-որ մի պատրվակ լիներ միջանցքը, չէ՞։ Միջանցքը պիտի մոռանանք, միջանցքը աշխատելու է փողով։ Եթե ձեզ բերը պետք փոխադրել կամ անցնել գնալ գալ, ով ասեց, որ այդ ռուս զինվորները պիտի դա ձեզ ձրի տրամադրեն։ Որտեղ է գրված դա, Ռուսաստանը կոռուպցիայի վրա հենված, գաղափարապես կոռուպցիայի վրա հենված պետություն է։ Ինչի պիտի հայերը Հարաբաղ գնան գան ձրի։ Կարա՞ք ինձ բացատրել։ Հայերի ցանկությունն էր, որ ոչ թե միջազգային այդ փթող եւ LGBT իրավունքները ճանաչող եվրոպական ուժերը գան կանգնեն այդտեղ միջանցքում եւ ապահովեն անվտանգությունը, այլ զուլալ կատնակեր, հալալ կոռուպցիոն ռուսական ուժերը գան եւ հիմա ինչի՞ց են բողոքում, փող տվեք, անցեք, գնացեք, ով ա ձեզ, օ, հիմա ռուսական եւ ադրբեջանական այդ խոսքը ո՞րն էր այս օրերին։ Ուզում եք անցեք, ով ազ ես ձեր ձեռից բուն։ Միջանցքը փակ չէ։ Փակ չէ։ Ուզում եք ձերի օգտվել։ Ձերի դες բաներ։ Բայց եթե ձերի եք ուզում խեիք ռուսներին բերում։ Ռուսները փողով է։ Ամեն ինչ է, քաղաքականությունը։ Ուզում եք, որ Ռուսաստանը ճանաչի Ադրբեջանի կազմ, Ադրբեջանը Հայաստանի կազմում։ Ուզում եք։ Ուզում եք։ Ուզում եք ավելի շատ փող տվեք, իրենք կճանաչեն Ադրբեջանը Հայաստանի կազմում։ Չէ, այսօր Ալիևը ավելի շատ փող է տալի, իրենք ճանաչում են, ну, էլի այլ խնդիրներ ունեն, ինչ են։ Իհարկե իրենք իրականում ուզում են, որ Ալիևը ընդունի ամենամեծ թագավոր, ոնց էր այդ կոչվում, չէ, արքաների արքա, որ Պուտինն է։ Պիտի սրիտակով անցնի, կնքի այդ Մյութենական պայմանագիրը, այդ որ Լուկաշենկոն արդեն կնքել է, ունտեղ այդ բանի քարոզիչն է, բալելշիկն է, Հայաստանը նույնպես պիտի դրան միավորվի, այսինքն ռուսական պատից պատկերը հետևալն է. Արցախը պետք է մաքրվի հայերից եւ հանձնվի Ադրբեջանին 4400 քառակուսի կիլոմետր տարածք առանց հայերի։ Մի մասը արդեն հանձնված է, չէ՞։ Շուշիում կա հայ։ Չկա, չէ՞։ Հադրութում կա հայ։ Ես Լեռնային Հարաբաղի նախկին ինքնավար մարզի սահմանների մասին եմ։ Չնայած նախատեսված էր ըստ նոյեմբերին այդ փաստաթղթի, որ փախստականների վերադարձ, տեղահանված անձանց վերադարձ պետք է լինի, բայց Շուշիում էլ, Հադրութում էլ չկան հայ բնակիչներ, այսինքն։ Որովհետև այդ փախստականների մասին չէր խոսքը։ Դեռ նախատեսված էր, որ ադրբեջանական փախստականները պիտի վերադառնան, երբ որ ՄԱԿ-ի քարտուղ այդ վերակատարը դրա մասին։ Այդ սիրունության համար գրել էին, ինչի համար են գրել, ինձ թվում է իրենք էլ չգիտեն։ Բայց որովհետև դե բնականաբար ՄԱԿ-ը խոմտուլ չի տա իրենց այդ, որտեղ հիմա անտեսում են այդ իրենց գրածը, չէ՞։ Ադրբեջանը որտեղ ուզում է քաղաքներ, գյուղերը այնտեղ կառուցում, ինքնաթիռների համար ինչ որ աերոպորտներ է բացում, բան եւ այլն։ Բայց այդ ուր է այդ ՄԱԿ-ի վերակատարը փախստականների գծով, թույլա տվել ինքը այդ գործողությունները, չէ՞, չէ՞։ Այսինքն այդ սիրունության համար գրել են, որ միջազգային ինչ որ բանի տեսք ունենա այդ իրենց որոշումը։ Բայց այդ շատ լավ դիտողություն արեցիք, դա հենց այս բանը, դրան ոչ մեկ չի նայում։
Եվ առհասարակ նոյեմբերի 9-ը, որը որ մեր թագավորը, մեր սրտի վարչապետը փորձում է ներկայացնել որպես միջազգային պայմանագիր, համաձայնագիր, այդպիսին չի։ Հայաստանի համար ես դա բազմից ասել եմ, ռիսկ կրկնեմ, միջազգային համաձայնագրերը, պայմանագրերը կնքում է նախագահ կամ ազգային ժողովը նախապես ռատիֆիկացնում է, հետո նախագահ կնքում է, կամ կառավարությունը անմիջապես նախագահին է ներկայացնում, նախագահ կնքում է։ Վարչապետը սահմանադրական իրավասություն չունի միջազգային համաձայնագրեր կնքելու։ Վարչապետը առհասարակ ինքը կոլեգիալ մարմնի ղեկավար է, կառավարությունն է պետական մարմին, իսկ վարչապետը դրա ղեկավարն է։ Մենք հասկանում ենք, որ դա վարչապետին է վերաբերվում, այս Նիկոլ Փաշինյանը ինքը թագավոր է, ինքը սահմանադրությունից վեր է կանգնած, սահմանադրությունը ինչ է իր համար, էլի վերջուվերջո մեր սրտի Նիկոլ Փաշինյանն է, ինչ կուզենա կանի, կուզենա կապիտուլյացիա կստորագրի, կուզենա ինքնիշխանությունը Ադրբեջանի կճանաչի Իջևանի վերաբերյալ, իր ցանկությամբ ոնց ուզում է կարող է անել հանրապետություն որպես ընդհանուր գործ հայերի, չէ՞, հանրապետություն բառը ի՞նչ է նշանակում, ընդհանուր գործ, գոյություն չունի, Հայաստանում գոյություն ունի թագավոր կամ մեծ խումբ, որը որ թագավորի երեգություն արտահայտության համար քամագը մտած ապրում են, ձևը տենց է, իշխանահպատակ հատվածն է մեր հասարակության, որը մեծամասնություն է համարյա, թե կարելի ասել, եւ կան մարդիկ, ովքեր որ դեմ են դրան, միշտ դեմ են եղել այդ համակարգին եւ մյուս դա ապապետական իմ նման գործիչներ են, որոնք այդ չեն հարգում էլ այդ իշխանահպատակությունը եւ այդ թագավորական, ասում են, հանրապետություն կա, սահմանադրություն կա, այդ սա ձևի համար է, եւ հանրությունն էլ է ցավոք սրտի ընդունում, որ ձևի համար է այս ամենը։ Պարոն Ղուկասյան, նաև փոփելով Ռուբեն Վարդանյան թեման, հավատում եք այն տեսակետին, որ ասում են, նա ներդրված է Ռուսաստանից, ընդհանրապես ինչ ցույց տվեց այս գործընթացը։ Դե ինձ թվում է այդ Ռուբեն Վարդանյանի ռազմավարությունը ես հասկանում եմ հետևյալ կերպ։ Ռուբեն Վարդանյանը իսկապես իր առջև դրեց Հայաստանի ղեկավար դառնալու խնդիրը։ Ինքը մարդ է, որը որ վստահաբար, այո, վստահաբար իր մասին կարելի ասել, որ երբ որ ինքը դնում է ինչ-որ մի խնդիր իր առջև, ինքը դրան հասնում է։ Այդպիսի որակի մարդկանց է դաս, ես պես եմ գնահատում, պատկանում Ռուբեն Վարդանյանին։ Եվ ենթադրում եմ, որ հավանաբար Սերժ Սարգսյանի խորհուրդներ, դա իմ ենթադրությունն է, որ քանի որ իշխանահպատակ է մեր ժողովուրդը, ինքը պաշտոն է սիրում, ընտրությունների ժամանակ պիտի պաշտոն ունենաս, որ ընտրեն, աջողություն ունենաս, եթե ուզում ես հաղթես, պիտի ինչ-որ պաշտոնով լինես, չէ՞։ Եվ Հայաստանում Ռուբեն Վարդանյանը պաշտոն չէր կարա ստանար, Նիկոլ Փաշինյանը իրեն պայման կդներ, որ պիտի ինձ ծառայես, ես լինեմ քո սրտի վարչապետը։ Արցախում այդտեղ փոքր հնարավորություն կար այդ պետնախարարի պաշտոնը, որը որ եւ բավական ազդեցիկ պաշտոն է, կարելի է դա մեկնաբանել, որ դա նախկին վարչապետի այսպես գործառույթն է, եւ այդտեղ ինձ թվում է, թե ով էր բաց թողնենք այդ խորհուրդը, Ռուբեն Վարդանյանը հավանաբար մտածեց, որ այո, սա տրամպլին է, որ կարելի է գնալ Արցախ, Արցախում հասնել հաջողության, հիշում են, չէ, ինքը ուզում էր ազդգերի կառավարություն ձևավորել, քննարկվում էր Վարդան Ոսկանյան, հրավիրել Վարդան Ոսկանյանին որպես արտգործնախարար, երևի այլ ինչ-որ թեկնածուներ, այսինքն մի այնպիսի կառավարություն պիտի լիներ, պատկերացնում եք, միջազգայինորեն ճանաչված բիզնեսմեն, բոլոր աստղերը կառավարություն սկզբունքով հավաքած կառավարություն, եւ Ալիևը օրինակ դրա հետ ի՞նչ անի, խնդիր է, իհարկե դա այդ առումով խնդիր էր, դա խնդիր էր Փաշինյանի համար, որովհետեւ Ռուբեն Վարդանյանը որպես հակառակորդ իրեն իսկապես վտանգ է ներկայացնում, նամանանդ հիմա երբ որ ոնց որ թե Ռոբերտ Քոչարյանը ձեռները լվաց եւ դաշտը թողնում է այլ ուժերին,
Եվ այն է ներդրվել հայկական քաղաքական դաշտ։ Կարող է Ռուբեն Վարդանյանը ներդրվել նաև հայկական քաղաքական դաշտ։ Ներդրվել միշտ այդ Ռոզա, երբ որ ես 13 թվականին մասնակցում էի ընտրություններին նախագահական, ես որոշել էի բողոք ներկայացնել շինցու ընտրությունների գաղափարին, որ Հայաստանում սուս-փուս գնում են մարդիկ փողերը վերցնում են, մեկը մեծ փող է վերցնում, որպես Թեկնածու է մասնակցում, մեկը իրեն հասանելիք փոքր փողն է վերցնում, որպես QR կող է մասնակցում։ Ու նախապես որոշված արդյունքը, բոլորը գիտեն, որ դա այդպես է։ Ես դրա դեմ դուրս եկա, բողոքեցի։ Առաջացավ դիսկուրս, ում կողմից է ներդրված։ Մասոն է, գլխարկի վրա գրած էր ինչ-որ մի հատ, խանութից կինս գլխարկ էր առել Երևանի խանութներից մեկին, ասա մասոնական նշանա, էսա, էնա բանա։ Ռուսական գործակալ է, խանգարում է մեր Սերժիկին Եվրոմիություն գնալ, հետո պարզվեց, որ Սերժիկը ոչ էլ մտադիր էր Եվրոմիություն գնալ, պարզապես էժանապես գինձևով խաբում էր բաներին, կծում էր, այսպես ասած, Եվրոմիությանը, ԵԺԿ-ին և մյուսներին, Քոչարյանի կողմից ներդրված և այլն, էլի իրականում այդ մարդկանց մոտ մտածելակերպը այնպիսին է, որ հեշտ է նման բաներին հավատալ կամ դրա ազդեցության տակ հայտնվել։ Ես առաջինը նայում եմ մարդը, ինքը ցանկություն ունի թե չէ, մոտիվացված է որևէ բանի համար, երկրորդը ռեսուրս ունի թե չէ, ինչ ռեսուրսներ ունի այդ տրամաբանությամբ։ Ռուբեն Վարդանյանը իմ կարծիքով և շարժարիտ ուներ Հայաստանում դառնալ ղեկավար և ռեսուրս ուներ դրա համար, անհրաժեշտ ռեսուրս, և ըստ իս իր ծրագիրը Արցախում ընդհատվեց, որովհետև ինքը, մրցեմ ասում, այդ պաշտոնը կարող էր օգտագործել նրա համար, որ լուրջ մրցակից դառնար Նիկոլ Փաշինյանին։ Մոսկվային ինչին է պետք Նիկոլ Փաշինյանին մրցակից ստեղծել։ Նիկոլ Փաշինյանը Մոսկվայի, ինչ ասեմ, գրպանում նստած գործիչը, հա, երևի Կրեմլի այդ շտատնի Ռասպիսանյայում հավաքարարներից հետո գալիս է Նիկոլ Փաշինյան, մեկ էլ Արաբատ Միրզոյև այդ անունները, հա, իրենք են այդ աստիճանի է սերտաճված, ուզում եմ ասեմ, իրեն ինչի իրա համար ինչ-որ պիտի բանանեն։ Ես կարծում եմ, որ Ռուբենը, այսպես ասաց, ինքնուրույն խաղացող է, դեռևս այդպիսին է իմ կարծիքը, որովհետև բոլոր այդ բաները, որ Մոսկվայից է բան և այլն, բայց միանշանակ Ռուբեն Վարդանյանը քաղաքական գործիչ է, որը որ քայլ չի անում առանց ուժերներին հետ համաձայնացնելու։ Եվ ստորադասված է Ռուբեն Վարդանյանը Վլադիմիր Պուտինին, միանշանակ ինձ համար ստորադասված է, այսինքն Ռուբեն Վարդանյանը իր բոլոր քաղաքական քայլերը համաձայնեցնում է Մոսկվայի հետ, և եթե Մոսկվան իրեն ասի, Ռուբեն ջան, դու շատ լավ ելույթ ունեցար ընտրություններում, ապրես, որ հավաքեցիր Նիկոլ Փաշինյանից ավելի շատ ձայներ, բայց պիտի Նիկոլ Փաշինյանը մնա, Ռուբեն Վարդանյանը չի ասի Վլադիմիր Պուտինին, ինչ ես խոսում, ովա, մեր ժողովուրդը, բան, սրանից հետո ես եմ հայերի սրտի վարչապետը և այլն, էլի, ինքը հնու հնազանդ կենթարկվի այդ կարգադրությանը, ինչպես որ ենթարկվեց Ռոբերտ Քոչարյանը, պայքարեց, մինչև իրեն Մոսկվայից ասին, լավ, հերիքա, գնատում։ Անփոփելով ուզում եմ անդրադառնանք Հագայի դատարանի կայացրած վճռին, հա, որոշմանը պարոն Ղուկասյանը ըստ էության պարտավորեց, այսինքն որոշումը հետևյալ կերպ էր, որ Ադրբեջանը պարտավորվում է ապահովել Լաչինի միջանցքի երկկողմանի անխափան երթևեկությունը։ Ինչ էր սա նշանակում, ինչ զարգացումներ կարող են հետևել։ Դատարանը որոշեց, որ ձրի պիտի օգտվեն։ Ասում եք, որ ստեյության միջանցքը այլևս անվճար չի գործելու։ Ես չեմ ասում։ Հա, ձեր տեսակետը ամեն դեպքում։ Ռուսներն են ասում։ Հիմա ես ուզում եմ ասել, Ռուսա ջան, փողը տվեք, գնացեք Ղարաբաղ, ու՞մ չեն թողում։ Փողը։ Հիմա այս վճռից հետո ինչ կարող է լինել, ինչ է սա նշանակում և ինչ զարգացումներ։ Ինձ թվում է գները կբարձրանան։ Դենց որոշումներից հետո, որպես կանոն, ավելի թանգ է դառնում ամեն ինչ։ Իհարկե դա շատ կարևոր որոշում է,
Արցախի համար, Հայաստանի համար, դա կոդրում է այն պատկերացումը, որ տարիներ շարունակ ՀՀ-ից սկսած Հայաստանում տարածում են, որ ամեն ինչը կոռուպցիա է։ Միջազգային հարաբերությունները հենված են կոռուպցիայի վրա, սաղ փողով։ Ոչ մի, այսպես ասած, կարգավորում նշանակություն չունի։ Առհասարակ միջազգային իրավունքը ներքին ազգային իրավունքից ինչով է տարբերվում։ Ազգային իրավունքը հիմնականում օրենքներ են, միջազգային իրավունքը դա պայմանագրեր է։ Երբ որ ասում են միջազգային իրավունքը ֆորմալ բան է, նկատի ունեն միջազգային պարտավորությունները, որը որ վերցնում ես, կարաս չկատարես։ Ու սկսում են օրինակներ բերել նրանց, ովքեր որ կարան չկատարեն, ես միշտ հարցնում եմ, բայց եթե ենթադրենք ԱՄՆ-ն միջուկային պետություն է, կարա չկատարի իր վերցրած ինչ-որ պարտավորությունը, թեպետ եզակի այսի բան լինում, դա չի նշանակում, չէ, որ Պուերտոռիկոն նույնպես կարա իր վրա վերցրած պարտավորությունը չկատարի։ Բայց ամենայն դեպս այդ գաղափարը, այդ տեսակետը, որ ամբողջ աշխարհը կոռուպցիայի վրա է հենված, անձնական շահերի վրա է ամեն ինչ, այդ գաղափարախոսությունը իհարկե հաղթական քայլերով Հայաստանում ամբողջ տնտեսությունը, քաղաքական սակ դրա վրա էր, չէ՞։ Զանգվածաբար այդ փողերը, որ բաժանում էին ընտրությունների ժամանակ, այդ ինչ էր, այդ էր, չէ՞, այդ կոռուպցիայի հաղթական, այդ գաղափարախոսության հաղթական, այստեղ իհարկե կոտրվում է դա, որովհետև բա եթե սաղ կոռուպցիա դատարանի ընդունեց, դրա եղածն ի՞նչ էր, որ Ալիևը չկարողացավ փող տալ, որ, հա, որ ասեն, չէ, պիտի փողով լինի այդ բանը, ձեր միջանցքը, համ էլ տենց արդարա, խի պիտի ձրի բան լինի մարդկանց համար ինչ-որ մի բան, ես ինչ սոցիալիստական մտքեր են կապիտալիստական աշխարհում, մոլորակի վրա մենակ Չինաստանը մնաց ու Հնդկաստանը, չէ, մեկ էլ Վիետնամը, հա, սոցիալիստական։ Պարտավորեցնելու մեխանիզմ կա բացելու այս որոշում։ Հա, կա պարտավորացնելու մեխանիզմ, շատ կարևոր է, որ սա միջանկյալ որոշում էր ավելի մեծ հայցի շրջանակում, որտեղ դիտարկվում է, տեսեք, այն պահից, երբ որ, դե, շատկի հայեր եմ մի քիչ առանձնա, Նիկոլ Փաշինյանը ճանաչեց Ադրբեջանի ինքնիշխանությունը Արցախի նկատմամբ, ու գցեց, ասեց, էտի նախկիներն էին արել, ժողովուրդ ջան, դու ես մեղավոր, չթողեցիր, որ ես այդ տարածքները տայ Դավաճան ինձիկը համարեիր, դրա համար մեր զինվորները զոհվեցին եւ այլն, բայց ինքը իմ կարծիքով այստեղ դա այն դեպքերն են, երբ որ եվրոպական արդեն կամ ամերիկյան ճնշումն է սկսում ազդել, հայց ներկայացրեց դետրամաբանությունը, դուք ասում եք, որ Հարաբաղի հայերը Ադրբեջանի քաղաքացիներ են, հա, մենք էլ դրա հետ համաձայն ենք, բայց կա խտրականություն, թե չէ, եկեք հլը մի հատ նայենք, չէ, եւ Հայաստանի հայցը, որ խտրականություն կա հայերի նկատմամբ Ադրբեջանում, հենված է հենց այդ դրամաբանության վրա, ենթադրենք, մինչև այդ Հայաստանը, երբ որ վիճելի տարածք էր համարում եւ վիճարկվում էր ինքնորոշման իրավունքը Արցախի Հանրապետության ժողովրդի, ինչը հիմքում է դրված ամբողջ այդ միջազգային պրոցեսի, իհարկե ոչ մեկի մտքով չէր անցնել դիմել դատարան խտրականության հարցով, որովհետեւ ոչ մեկ չէր դիտարկում Արցախը Ադրբեջանի ինքնիշխանության տակ գտնվող տարածք։ Այս առաջադիմությունը դա Նիկոլ Փաշինյանի առաջադիմությունն է եւ ինքը, այսպես ասած, այդ հայցով ամփոփ դիրք ստեղծեց։ Մենք համարում ենք, որ Արցախը դա Ադրբեջանն է եւ վերջ, բայց դուք խտրական մոտեցում ունեք հայերի նկատմամբ, վիդիզելի բնաջնջում եք հայերին արդեն այսքան տարիներ, թո դատարանը դա ֆիքսի։ Դատարանը, եթե դա ֆիքսի է, դեպքում հարց կառաջանա, որ բա ոնց է լինելու, ինչ է լինելու, ինչ է պետք անել, եւ այստեղ այսպես այդ խորությունը, բարձր մտքի թրիճկը քաղաքական հայկական կողմի այդտեղ է, որ եւ այստեղ տեսնենք, հլը տեսնենք ինչ է լինելու եւ այլ։ Իհարկե սա այդ տրամաբանության մեջ, ըստ իս շատ թույլ տրամաբանության մեջ, որովհետև հրաժարվել Արցախի ինքնորոշման իրավունքից եւ իջնել այդ
մարդու իրավունքների մակարդակին մեծ ռիսկ է։ Վերջը, վերջը մի օր Ալիևը կարող է ասել, «Շու ամեն մի հային 10,000 դոլար ենք տալիս»։ Պետականություն արդեն կդառնա ադրբեջանցիների նկատմամբ, չէ՞ որ իրենց չենք տալիս։ Եվ այլ, ուզում եմ ասեմ, այդտեղ միանշանակ ասել, որ այս ռազմավարությունը կարող է ճիշտ արդյունք տալ, ես երբեք պիսի կուրս պետության համար չէի ընտրի։ Բայց ես մարդիկ ընտրեցին եւ այսօր այո, դատարանը գնում է այն ճանապարհով, որ պիտի ֆիքսի եւ սա առաջի քայլն է, այսինքն այն վերջնական արդյունքը, որին դատարանը պիտի գա, որ ասի հետրականություն կա Ադրբեջանի կողմից հայերի նկատմամբ, այդ առումով այս միջանկյալ որոշումը կարելի է ասել գործի 50%-ը տարավ առաջ։ Շնորհակալություն, պարոն Ղուկասյան։ Նյու Արմենիայի տաղավարում այսօր զրուցեցինք հայ կառուցողական կուսակցության նախագահ Անդրեաս Ղուկասյանի հետ։ Շարունակեք հետևել մեր եթերին, ես հիշեցնեմ, բաժանորդագրվեք Նյու Արմենիայի Facebook-ի էջին և YouTube-ի ալիքին։ Կհանդիպենք։